Ողջույն. Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի սենսացիոն ելույթում 3 խոշոր ազդարկներ եղան, որոնք ոչ միայն հենց իրավիճակն են բնութագրում, այլև գուժում են հայ-ռուսական չափազանց վատ հարաբերությունների մասին։ Բացատրեմ։ Առաջինը. Արցախյան հարցի մասին խոսելիս Սերգեյ Լավրովը կարևոր բացահայտում արեց. Հայաստանն ու Ադրբեջանը համանախագահների մասնակցությամբ ակտիվ քննարկում են խնդրի կարգավորման փուլային տարբերակ և այն նախորդ տարվա ապրիլ ամսին է տարածվել։ Նշեց նաև առաջին փուլում նախատեսվածը՝ Լեռնային Ղարաբաղի շուրջ մի շարք տարածքների ազատում և տրանսպորտային, տնտեսական և այլ հաղորդակցությունների ապաշրջափակում։ Այս հայտարարությունից հետո հրատապ անդրադարձ եղավ մեր արտգործնախարար Մնացականյանի կողմից, որը, այսպես ասեմ, չասած Լավրովը ստում է կամ չկա նման բան։ Ինչ է ստացվում։ Հայաստանի իշխանության բանակցային գործընթացում ժողովրդի հետ անկեղծ լինելու մասին խոսքերը դատարկություն էին։ Ընդամենը հունվարի 25-ի ասուլիսում վարչապետ Փաշինյանը, այսինքն գլխավոր բանակցողը, հայտարարում է բառացիորեն հետևյալը. Այս պահին բանակցային սեղանին որևէ փաստաթուղթ չկա։ Բայց պարզվում է, որ կար դեռևս դրանից ավելի քան կես տարի առաջ։ Ուշագրավ է մեկ այլ բան ևս. Նիկոլ Փաշինյանը բանակցում է փուլային տարբերակի շուրջ և միևնույն ժամանակ նախորդ իշխանություններին մեղադրում, թե բանակցել են տարածքները հանձնելու շուրջ։ Այն դեպքում, երբ Լավրովը վերահաստատում է, որ նախորդ իշխանությունները մերժել են տարածքների հանձումների առաջարկը։ Լեռնային Ղարաբաղի ազատագրված շրջանների հանձնում, տրանսպորտային, տնտեսական և այլ հաղորդակցությունների ուղիների բացում, հայկական զորքերի դուրս բերում և անհասկանալի ապագայում հանրաքվել։ Ահա թե ինչ է ենթադրում փուլային տարբերակը։ Սրանք միակողմանի զիջումներ են և ոչ մի խոսք փոխզիջման մասին։ Լավրովն ասաց այն, ինչը ռիսկ չեն անում ասել Հայաստանի իշխանությունները վախենալով երկրում հիասթափություններից և վստահության կորստից։ Դա, սակայն, անխուսափելի է։ Արտգործնախարար Մնացականյանը ելույթ ունեցավ և ասաց, թե իրենք զիջում չեն անում։ Բայց հիշեցնենք, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը բառ անգամ չի ասել զիջումների մասին, այլ որ բանակցում է փուլային տարբերակ։ Մնացականյանի հայտարարությունը, որտեղ խոսում է անվտանգության փոխզիջումների ինքնորոշման, գերակայության և այլի մասին, զուտ ներքին լսարանի համար է։ Եթե ինքնորոշումը գերակա է, ինչու եք փուլային տարբերակ քննարկում։ Փաշինյանը մինչ այս հայտարարել էր, որ պետք է լուծումը բավարարի 3 կողմերին էլ, բայց ըստ ամենայնի քննարկումը միայն 1, Ադրբեջանի ձեռնտու տարբերակ։ Հայկական կողմը պարտավոր է հայտարարել, համաձայն է փուլային տարբերակի, թե ոչ, և պարտավոր է նշել իր տարբերակը։ Հետաքրքիր է նաև, այս մասին տեղյակ է Արցախի կողմը։ Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ եթե նախկինները թաքցրել են բանակցությունները Արցախից, բայց ինքը ներկայացրել է, որ նախորդ տարվա ապրիլից քննարկում են Լևոն Տեր-Պետրոսյանի փուլային տարբերակը։ Հետաքրքիր է, Արցախի նորընտիր նախագահը, որը նշում էր, թե Հայաստանի հետ Արցախի հարցում դիրքորոշումները համընկնում են, տեսակետները 100%-ով, այժմ ինչ կասի։ Սրանք պատասխաններ են, որ պետք է տրվեն անհապաղ։ 3 ապրիլի 21-ին էլ բանակցությունն ունեցան Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարները և գրեթե վստահ են, որ հիմա էլ կասեն, թե դա բանակցություն չէ, դա կփաստաթուղթ չկա։ Ստելու ու ֆռացնելու սովորություն։ Ընդ որում փաստենք, հիմա, երբ ողջ աշխարհի ուշադրությունը կորոնավիրուսն է, բոլոր երկրները մի կողմի վրա են դրել մյուս խնդիրները, մենք պարզվում է ակտիվ բանակցում ենք։ Եվ ուշագրավ է, ինչու այս մասին հենց այժմ բարձրաձայնում Ռուսաստանի Դաշնությունը։ Այս հարցին պատասխանելուց առաջ անդրադառնանք Լավրովի մյուս 2 կարևոր մտքերին։ Եվ այսպես, գազի գին։ Հայ լրագրողը հարցեուղում, թե ինչու է գազիկինը շարունակում բարձր մնալ Ռուսաստանի Դաշնակից Հայաստանի համար, այն դեպքում, երբ ռուսները Եվրամիության անդամ որոշ երկրների համար իջեցրել են գինը։ Լավրովը արձագանքում է, որ դաշնակիցները իհարկե պետք է ստանան տնտեսական առավելություններ,
Բայց եթե հիմա այս գինն է, ուրեմն կան կոնկրետ պայմանագրային պարտավորություններ, որոնք պետք է կատարվեն։ Կարճ ասած, սա է, պետք է վճարեք։ Եվ հիշեցնում է, որ 3-4 տարի առաջ հակառակ պատկերն էր, ընդ որում դա այն ժամանակ էր, երբ Փաշինյանը քննադատում էր Հայաստանի իշխանությանը գազի գնի համար, ասելով, թե թանկ է։ Գազը, հիշեցնեմ, կարող է թանկանալ 36%-ով։ Գազի թանկացման խոսակցությունների նախորդեց Նիկոլ Փաշինյանի զանգը Բելարուսի նախագահ Լուկաշենկոին և ըստ ամենայնի բողոքը հենց գազի գնից։ Այդպես էլ անհասկանալի մնաց, թե ինչու է որոշել բողոքել հենց Լուկաշենկոին, նա ինչ կապ ունի։ Բայց հեռախոսազրույցից ուղիղ մեկ օր անց, ապրիլի 1-ին, Գազպրոմ Արմենիա ընկերությունը գազի սակագների վերանայման հայտ ներկայացրեց։ Այսինքն, սա ևս Հայաստանի ղեկավարի անմիջական մեղքով։ Իդեպ, հիշենք այսպես կոչված հեղափոխության էֆորիկ փուլը։ Պետք լինի Խորանարդ Պետրի համար 1000 դրամ էլ կվճարենք, բայց մեր ինքնիշխանությունը չգիտես թե ինչ է, այսօր ինչու եք խառնվել իրար։ Եվ վերջապես Լավրովի երրորդ մեսիջը. Հայաստանի նոր իշխանության առաջին քայլերից մեկը հենց Ռուսաստանի հետ հարաբերությունների խզումն էր։ Օգոստոսի 15-ի կեսգիշերին 2018 թվականի ՊԵԿ աշխատակիցները խուզարկություն անցկացրեցին Հարավկովկասյան երկաթուղու գրասենյակում, արգրավեցին փաստաթղթեր, քրեական գործ հարուցեցին չարաշահումների մեղադրանքով, որը մինչ օրս դոփում է տեղում։ Այսօր, 1 տարի և 8 ամիս անց, Լավրովը պատասխանելով գազի մասին հարցին հիշեցնում է, որ Հայաստանի դաշնակցային հարաբերությունները պետք է լինեն բազմակողմանի, ոչ թե վերաբերեն միայն էժան գազ ստանալուն, և հույս է հայտնում, որ առանց դաշնակիցներին ոչ հարիր տարատեսակ բաներ ներդնելու փորձի երկաթուղու հարցը կլուծվի։ Եվ ուրեմն, վերադառնանք հարցին, թե ինչու է այս ամենը։ Պարզ պատասխան, որովհետև Նիկոլ Փաշինյանը ձեռք է բերել անվստահելի գործընկերոջ համբավ։ Նրա հետ այլևս մեսիջներով չեն խոսում, այլ ուղիղ ասում են, թե որը որից հետո է։ Նիկոլ Փաշինյանի իշխանության սկզբնական ժամանակաշրջանում նույն Լավրովը հայտնեց պաշտոնական Մոսկվայի տեսակետը, որ այլ խոստում էր տրվել գործընկերներին, վենդետա չի լինի։ Այնինչ երկրորդ նախագահը ենթարկվում է վենդետային։ Դաշնակից երկրի գործընկերները տեսնում են, եթե Նիկոլ Փաշինյանը սեփական երկրի քաղաքացիներին տրված խոստումները դրժում է, ինչպես կվարվի այլ պետությունների հետ։ Սրան զուգահեռ նա հակառուսական կադրերին էր տեղավորում բարձր պաշտոնների, իսկ աջ ու ձախ հայտարարում էր, թե հարաբերությունները նորմալ են, աննախադեպ փայլուն։ Նա Պուտինին համարում էր իր մեծ եղբայրը։ Հայ-ռուսական հարաբերությունները պատմության ընթացքում ամենաջերմը, բայց տեսնում են, տակից խաղեր է տալիս։ Եվ այժմ մեր երբեմնի կարևոր դաշնակիցն ասում է, որ հարգելի Հայաստանի կառավարություն, ես քեզ չեմ վստահում։ Իսկ թե ում է վստահում, արդեն երևում է վերջին 1.5 տարիներին Ադրբեջանի հետ հարաբերությունների ջերմացումից, որոնք ստացել են փաստաթղթային բնույթ։ Դրա փոխարեն մենք ունենք իրավիճակ, երբ Փաշինյանի այցերը չեղարկվում են դեպի Ռուսաստանի Դաշնություն, իսկ Վլադիմիր Պուտինի հետ վերջին հանդիպումները եղել են ընդամենը ինչ-որ միջոցառումների շրջանակներում։ Կարճ ասած, Նիկոլ Փաշինյանը ոչ միայն երկրի ներսում, այլ երկրից դուրս հարաբերությունները փչացնելու վարպետ է։ Իսկ Արցախյան հարցի առումով արդեն պարզ է, նա հաստատուն քայլերով գնում է Տեր Պետրոսյանի ճանապարհով։